Նոր համագործակցություն Գյումրու Ռոտարի ակումբի եւ Հովարդ Կարագյոզյան բժշկական բարեգործական հասարակական կազմակերպության միջև։ Մանկահասակների համար ակնաբուժական եւ ատամնաբուժական ծառայությունները Կարագյոզյան կենտրոնում իրականացվում են անվճար։ Նշենք, որ վերջինիս կողմից Գյումրիում մասնարարությունները իրականացվել են դեռևս 1995 թվականից։ Կենտրոնի համագործակցությունը Գյումրու Ռոտարի ակումբի հետ հնարավորություն է տալիս աշխատել բժշկական նոր ու ժամանակակից տեխնիկական հագեցվածությամբ։ Շենքային հարմարավետ պայմանները հնարավորություն կտան արեստավարժ աշխատակազմին ընդլայնելու գործունեության շրջանակը։ $103,000 ներդրում ատամնաբուժական սարքավորումներ ձեռք բերելու համար ներդրումն իրականացվել է Գյումրու Ռոտարի ակումբի հետ համագործակցության արդյունքում։ Գյումրու Ռոտարի ակումբը կանադացի մեր գործընկերների հետ Կանադայի Սիդնեյի Sunrise ակումբի հետ $103,000 ծրագիր իրականացրեցին։ Մենք հիմնականում կներել ենք սարքավորումներ գեր ժամանակակից գերմանական, որոնք որ համարվում են ամենալավը, և նվիրաբերել ենք Կարագյոզյան կենտրոնին։ Այս տարվա սկզբին Կարագյոզյան հիմնադրամը կառուցեց նոր գեղեցիկ հարմարավետ շենք, հենց մասնագիտացած շենք, որը ցավոք մնաց նաև հին սարքավորների հույսին։ Գյումրի Ռոտարի ակումբը որոշեց այդ բացը լրացնել, 4 նոր ատամնաբուժական ատոր, ռենտգենի սարքավորումներ, բազում սարքավորումներ, այսինքն այս կլինիկան այժմ երևի հանրապետության ամենահագեցած տեխնիկական միջոցներով և աշխատակազմով, բարձր պրոֆեսիոնալ աշխատակազմով ամենաառաջնակարգ կլինիկան է կամ կլինիկաներից մեկը։ Այս համագործակցությունը կենտրոնի աշխատակազմը շատ է կարևորում, այն առումով, որ առաջիկային փոկրիկներին բժշկական օգնություն ցուցաբերելը իրականացվի առավել բարձրակարգ միջավայրում։ Գյումրու կենտրոնը գործում է 1995 թվականից, և բացման օրվանից մինչ օրս մոտ 64,000 երեխա ստացել է անվճար ատամնաբուժական և մոտ 9,000 երեխա անվճար ակնաբուժական օգնություն։ Ատամնաբուժական բաժանմունքի վերազինման գործում անգնահատել է Ռոտարի ակումբի դերը, քանի որ և նրանց աջակցությունը մենք շատ շնորհակալ ենք, և մշտապես մեր ծառայությունների որակը, կարիքը և ամենը բարձր պահելու հիման վրա մենք նոր ծրագրեր ենք նախատեսում։ Կլինիկան ունի 2 բժշկական ծառայություն, ակնաբուժական և ատամնաբուժական, մատուցում է Շիրակի մարզի երեխաներին անվճար բուժօգնություն, որը նախատեսված է մինչև 14 տարեկան երեխաների համար։ Կարագյոզյան կենտրոնն արդեն գալիք տարում նախատեսում է ընդլայնել գործունեությունը։ Կմեկնարկեն սոցիալական ծրագրեր, այստեղ կաշխատեն հատուկ մանկավարժ, լոգոպեդ և հոգեբան։ Աստղիկ Խաչատրյան, Ռաֆայել Ավետիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։